Հաջորդ համարը պատկերացրեք, Հայաստանի ֆուտբոլի 9-րդ դիվիզիոնի 3-րդ տեղով պարտված մի հատ թիմ, վատագույն թիմը որ կա։ Խաղից հետո հանդերձարանում, հանդերձանացելով գարաժների հետևը, քննարկում է իրենց խաղը։ Դիմավորեք Բոնիենց։ Ես մարզիչ եմ, թե տրին եմ, ես ինչ եմ։ Սենսեյ ջան, ուր ես, ընձ պես ես դու սորվեցես, սենսեյ ջան, եթե ընձ կլսես, սենսեյ ջան, իջի խաղանք, սենսեյ ջան, ինչ սեն։ Դու ես ինչ սև խաղցան ես։ Արի, արի։ Ինչ։ Դու ես ինչ սև խաղցես։ Ինչ հա։ Արի, լե, ինչ գնդակ է։ Ոնց ինչ գնդակ։ Էդ ինչ գնդակ է, ու իսկ քեզ էդ գնդակ է։ Ա, դու չգիտես ֆուտբոլում չգրված օրենք ա, երեք հատ գոլ ես խփում, կարաս գնդակը հետդ բերես։ Հեթրիկ եմ արել։ Հեթրիկ էր, տղեն երեք հատ գոլ է զարգե։ 2-1 է պրծե խաղը, տղեն երեք հատ գոլ է զարգե։ 2-1 կրվել ենք, երեք հատ գոլ է զարգե տղեն։ Երկուսը մեզի, մի հատը իրանց։ Ուստեր էդ գնդակը դու, արժանի չես էդ գնդակին։ Ո՞ւր է, մնացածը ո՞ւր են։ Եկա, եկա։ Արի լե, վայ ես։ Դու դարպասապահ ես, թե ուկրոպ, այ տղա։ Գնդակը կուկա, ինչի վեշնի հատ պիտք ես, ինչի ձեռով չես բռնե այդ գնդակը։ Այս ձեռոսներով հազիվ էլ հետ անեմ, էլ չես գտնում։ Էս ինչ ձեռ։ Դա չո ոնց գտնում ես։ Էլ չի։ Հանի ռադ արա այդ ձեռնոցները, վատ ես, այ վատ ես։ Այ։ Վատ ես, վատ ես։ Դու մարրոլ ես, դու դարպասապահ չես։ Հասկացանք, նախորդ խաղին 9 հատ կարմիր էինք ստացել, ստիպված ես խաղը երկու հոգով պիտի յոլա տանեք, չկրծակ տանեք, ծո։ Այդ երեխեքի ձեռը բռնած որ գելնիկ այդ հիմնի ժամանակ։ Դու ինչի այդ երեխեքի ձեռը պաշ չեք թողել, սա խաղը երեխեքի ձեռը բռնած խաղը։ Այ։ Երեխա թո սովորի էլի ո։ Դու ճիշտ ես։ Կամ դու այդ գոլը զարգելուց հետո այդ ուր էր կես ժամ։ Գնացել էի գոլ ընկեր հուս նվիրեի։ Դու չես կռնաս ես այդ ընկերուհիդ գա ստադիոն 3 ժամ դու ես Բանգլադեշ նվիրում գալիս ես։ Ա։ Դու ինչի էիր խմել խաղից առաջ, չեմ ըսել խաղից առաջ ոչ խմել, ոչ ուտել։ Չէի կարող չխմեի։ Ինչի չէիր կարող։ Ա, խաշ էդ ոնց մի բաժակ չխմես։ Ասա խաշ ա կերել։ Խաղից առաջ խաշ ես կերել։ Դու մենակով խաղից առաջ առանց մեզ խաշ ես կերել։ Ա, այսքան բաներ ա։ Դու սխտոր ես, դու մարոլ ես։ Պետրուշկա եք դուք, ֆուտբոլիստ չեք։ Կամ դու բաց գոլերին, դատարկ դարպասին ինչի գոլ չզարգիր։ Դատարկ չէր, մեջը սետկա կար, խփելու էի, չէի թավալ։ Ասա մա դատարկ է։ Մեջը սետկա կա։ Ա, ձեր ուղեղը սամիտ է, սամիտ։ Կամ դու ածին ածին էր ելը, ինչի վերջի պահին որոշեցիր հետ դառնաս։ Ա, դե չգիտես, տրիներ, սնա հավատ եմ, դե ոնց սե ֆուտբոլիստ անցավ, ես է փոշմանեցի։ Այդ լավ ա, բան չեղավ ընձ, երա։ Ա, բայց իշ ճիշտն ա, ճիշտն ա, տնանք լավ էին խաղում, մարո։ Տնանց հարձակվողը ոնց որ էս մեր գյուղապետի թեկնածուն էր։ Էդ ոնց էր խափը, մարա, սաղից խափը։ Էդ խափը մեր, ա, չլմ էր։ Ասա, ատա սենց էր անում ինչ որ։ Ասա, բաներ էր անում։ Լսի, դու հորս խափլան չասես, ինքը ընտիր թեկնածու է եղել, եղա։ Դե լավ, հանգստացի։ Ա, լավ, ասա, բաներ էր անում, ա։ Էս ինչ է, հա։ Արա, երկուսով չկրծակ խաղայք, յոլա տանեք խաղը։ Հա։ Մամ, ասել ես, իրեն ինչ ասել ենք, տեղին ենք ասել։ Ինչ եք ասել, խայտառակ եք եղել, ո՞վ է սե։ Ինքն է սե։ Ես եմ սե։ Ինչ է սե։ Ես, տրիներ ջան, ինչ չմեղադրես, ես դրել եմ ամեն ինչ անկեղծ ասել եմ։ Անկեղծ ասել եմ, որ ես քշեները տակս եմ անում։ Սիկ, բա ուկրոպ չէ։ Ա, տրիներ, բայց խես բողոքը, մենք երկուսով ենք, ինչ պետք է անենք։ Երկու հոգով ոնց խաղանք։ Ինչ եղթե երկուսով ինչ անենք։ Դուք տեսել եք մենակով Ռոնալդոն ինչ է անում։ Տեսել եք Գարեթ Բեյլը եզրով ինչ եղ կճղեք ընծնի մենակով։ Մարսելոին տեսել եք մենակով ինչ եղ կընծնի պաս կուտա գոլ կզարգեն։ Տեսել եք Վառան արա, Թորանը թայ է, 19 տարեկան։ Տեսել ես ինչ եղ առաջինը կթռնի գնդակներ կվերցնի։ Տեսել ես Կասիլասը ուգլերի ժամանակ ինչ եղ վիխդ կենե։ Տեսել ես Կարվախալը ինչ եղ մենակով պասեր կուտա։ Տեսել ես Դիմարյանց պես մենակով ինչ եղ պասեր կուտա։ Մենակով, իսկ դուք երկու հոգով հեչ բան չեք կրնայինի։ Ա, հերիք ա էլի Ռոնալդու, Ռոնալդու։ Ես վատ Ռոնալդու եմ, ես վատ Իրինա Շեկի հետ կքնեմ, հենա գիտես, էլի։ Չէ՞։ Ինչ է։ Տրինը։ Տո այ մանրոլոր կսեմ, գնացեք ինտերներով, տեսեք դրանց սովորեք, այդ մոդելային բաները չեմ ըսել, քիչ եմ Զաբալետայի խաղերը նայեք, Գեորգի Հաջի խաղերը նայեք, Սալիհանի ճիճի նայեք ինչ գոլեր է։ Ա, մենակ դու ես բողոքը, մենք է բողոքելու տեղ ունենք։ Մեջքից խիա գրած 17։ 17 ա գրած մեջ, խի ա գրած։ Նորմալ համար է 17-ը, ինչ է։ 17-ը նորմալ ա, խի ա տակը գրած, կենտրոնից Բանգլադեշ։ Հե։ Ի՞։ Կենտրոնից Բանգլադեշ։ Տո, այ օղրաշ։ Գրած է 17 կենտրոնից Բանգլադեշ, ջնջե գրե կենտրոնից գոլերի մոտ կարող է հասնիս։ Այս, հələ մի բան է ես ասեմ, էլի, այս անտերների տակ խիշ պորներ չկա, սղեմ եմ ցելի դաշտով մեկ տար, էլ էր սղեմ եմ։ Շիպեր։ Հա, էլի։ Տո այ դունդուկ, ուրտեղ ես տեսել Բոբի գոդերի տակը շիպեր եղնում։ Մազոլ ասա։ Աբես հələ մի րոպե, մենք թազա մարզաշապիկ երբ ենք ստանալու։ Վերջ անգամ են մյուս թմի հետ մայկեկով փոխվանք, դրանց մայկեկով ենք խաղալ։ Ինչքան կարելի է ուրիշ թմի մայկեկով խաղալ։ Իա։ Հա։ Համել հələ մի րոպե, հա։ Դու ինչ ես խոսում, հա, սա քո պատճառով կրվանք, Ա, արա։ ինչ է, Արա, գնացի, հասել ես այդ դրանց գոլերի մոտ հետ չես գալիս, արա, խի հետ չես գալիս։ Այդքան վազ է հասել եմ, ուր հետ գամ, ա։ Ճիշտ ասա։ Հələ դու արի, էլի։ Արա, ես դարպասապահն եմ, գոլերը ոնց թողնեմ գամ։ Ա, թող արին դե գոլեր կա։ Ասա, աննորմալ է։ Ճիշտ է ասում։ Էս Չիրո Ֆերրարան ասա հետո։ Քիչ եմ Չեզարե Պրանդելին նայեք, նայեք, Չեզարե Մալդինին նայեք, ինչ խաղեր է խաղացել, Նիկոլին սովորեք ես ներկու դու, բան։ Լավ։ Մոռցանք ես ամեն ինչը, դիմացը կարևոր խաղ կա։ Տրեներ, ես որոշել եմ ինչ անենք, որ հաջորդ խաղը կարենք։ Դուրս ես գալի թիմից։ Ա, չէ, հումորներ մեկ անի, տրեներ։ Մյուս խաղը, տրեներ, մյուս խաղը Լճաձորի հետ ենք, չէ՞։ Ա, ուժեղ թիմ է։ Ահա, ես առաջարկում եմ տրանսֆերային պատուհանի ժամանակ այդ Լճաձորի ամենալավ ֆուտբոլիստին, վրատարին առնենք, տանենք պատվալ պահենք։ Հա, վրատար չլինի, ոնց տշեմ կմտնի։ Լավ բան չեմ ասեմ, լավ բան չեմ ասեմ։ Այ դումբո, տրանսֆերային պատուհան որ բացվի, ես քեզի կծախեմ iPhone 5 կառնեմ։ Հենա իրան ծախի էլի։ Իրան ծախեմ մաքսիմում Nokia 3310 առնեմ։ Վատես Հիտլեր։ Վատես Վալդես։ Հա, ինչ Իբրահիմովիչ։ Իե։ Ինչ։ Ա, ինչ Իբրահիմովիչ, բարախը կնես Մոդրիչ։ Հիմա ի՞նչ ենք անում։ Լավ, մյուս խաղը այն 800 դոլարները ոսել էր, այդ ընկերական խաղ որ PSV Eindhoven-ի հետ պիտի խաղանք, 800 դոլարները կհավքեք։ Ինչի համար ենք հավքը։ Այդ խաղը դուք չեք խաղա, տոմս առնինք որ նայեք գոնե։ Լավ,